նվիրյալ արտանել եք մեր մարադոնի և շատ օգնում եք մեզ և նկարելով և գրելով լավ կամ շնանդական հոտվածներ և նրանք բոլոր օգտակար են։ Ուտա չի հասկանում շատ մեղավոր և մեղք է, որովհետև ամեն մի բան, որը լավ է, օգնում է, ինչ-որ բան են գնում, էլի է օգնում, որովհետև մեջը ունի 5% կամ 3% ճշմարտություն լինում։ Մենք ուզեցինք ձեր հետ կիսվենք մեր նորությունների մասին, որովհետև կյանքը շատ է փոխվելու և շատ փոխվեց և փոխվելու է։ Երիտասարդների ժամանակ եկա, որովհետև երիտասարդները աճեց նորսերում և գրամասերին կամ խոսել են Ատեմուրտորից կրկնվ են չարժի, որ պետք է իր կյանքը փոխվի օրենքները նույնպես, փառատոնները, վերաբերմունքը, արվեստը, ստեղծագործողները և կառավարության պետություն, հասարակության հարաբերությունները նույնպես։ Ուրեմն մենք 15 տարի այս հրաշալի կազմով պարոն Ստամբոլցյան, Տիկին Սուսանը Հարությունյան և ձեր խոնարհարարան հիմնադրեցին երեքով փառատոնը և 15 տարի ղեկավարեցին, լինելով նրա 3 տնօրենները։ Կազմակերպիչ տնօրեն, հիմնադիր տնօրեն ես էի, պարոն Միքայել Ստամբոլցյանը ծրագրերի, ծրագրերի ղեկավարներ և տնօրենը, Տիկին Սուսանը Հարությունյանը գեղարվեստական ղեկավար և տնօրեն էր։ 15 տարի մենք դիմացանք և ձեզ, և դուքպես դիմացանք, և փառատոնը փառատոնը մի անծանոթ անճանաչելի փոքրիկ գյուղական փառատոնից վերածվեց միջազգային լուրջ անուն հանած և միջազգային մեծ ճանաչում գտած փառատոնի։ Եթե մենք ունենք 2-3000 հանդիսատես, վերջի 7-8-10 տարիներ հասել է մինչև 40-50000 հանդիսատես ամեն փառատոնի ժամանակ։ Հյուրերի քանակը և հյուրերի անունները դրոյիչ ընդգծեմ, որտեղ դուք գիտեք ինչպիսի հյուրեր են եղել, ինչպիսի հիմեր են եղել, ինչպիսի ծրագրեր են եղել։ Փառք Աստծո, հիմա կարծես թե քիչ հրաժարվելու ժամանակն է։ Եվ ախտելաոճը, և վերաբերմունքը, և ծրագրերը, որտեղ աշխարհը փոխվում է նույնպես, փառատոնները փոխվում են անընդհատ։